այն բացառիկ դեպքն է երբ ըստերյական եզրափակիչ խոսքում ասելու շատ բան չկա մի պատճառով։ Օրթանական խմբակցությունների ներկայացուցիչները մեկը մյուսի հետևից ըստերյական նրացրեցին այն ասելիկը, որը պատեհ է այս ամբյոնից ասել, որպես եզրափակիչ խոսք։ Եվ սա է այս քննարկման ամենակարևոր արդյունքը։ Եվ ես ուզում եմ իմ հպարտությունը հայտնել այսօր մեր ունեցած այս իրավիճակն ու միայն մի, մի նրբության եմ ուզում անդրադառնալ երբոր խոսք է գնում հանուն հայրենիքի ապրելու եւ հանուն հայրենիքի մեռնելու մասին ըստերության այդ երկու ձևակերպման մեջ էլ հակասություն չկա որովհետեւ հանուն հայրենիքի զոհվելու մեր պատրաստակամությունն է արտահայտում ապրելու մեր վճռականությունը մենք չենք զոհվում եւ պատրաստ չենք զոհվել հանուն մահվան մենք պատրաստ ենք զոհվել հանուն կյանքի հանուն ապրելու որտեւ հանուն մահվան զոհվելու առանձնացություն էլ չկա այդտեղ առանձնապես նախադեռնություն ցույցաբերելու անհրաժեշտություն չկա։ Մեր ճշնամինները դա կարող են իրենք անել, այստեղ մեր արենելիքն է եւ մեր ասելիքն է։ Փայ շատ կարեւոր է։ Ես ուզում եմ հստակ լինի, որ բոլոր անարաժեշտ հրանկները եւ հրամանները տրված են այնպես ինչպես Մենք որպես խորթան այս դեպքում առանց բաժանումների ընդդիմություն, իշխանություն, եթե ենթադրենք այս խորթանը մի մարմին լիներ, մի մարմին լինել եւ արտահայտված լիներ մի անձի տեսքով, ի՞նչ հրահանգներ եւ հրամաններ կտրվեին, համzvած յեղեք այդ բոլոր հրամաններ հրամանները եւ հրահանգները տրված են։ Խնդրում եմ սրանում ովևէ վարքյան չկասկածեք, որևէ վարքյան չկասկածեք։ Եթե ցույց տակ որ որևէ տեղից որևէ կասկած մտնի ձեր մեջ, որևէ կասկած մտնի մեր մեջ։ Մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք շատ խորը նախապատրաստված հարցակման հետ, դա մի գործողություն annotation հարցակում, չէ՞, սա շատ կարևոր է։ Եվ դրա հակազդումը նույնպես են, մի գործողություն անոթ եւ Միքայելանոց կոմբինացիա չէ։ Մենք պետքա բոլորըս հասկանանք։ Մենք պետքա իմանանք, որ մենք այո ունենք զոհեր։ Մենք ունենք զոհեր։ Հակառակորդն էլ ունի զոհեր շատ ավելի շատ։ Մենք ունենք տեխնիկայի կորուստներ։ Հակառակորդը ունի տեխնիկայի կորուստներ շատ ավելի շատ։ Եթե սա զարգացող իրավիճակ է, մենք պինդ պետքա կանգնենք, այո։ Ինչպես ասվեց։ Ամենա տարբեր սցենարներ նկարագրվեց, թե ինչպես ենք մենք հասնելու այդ նպատակին։ Ես այս պահին չեմ կարող ասել, որ այդ սցենարներից որևէ մեկը ես բացառում եմ, չէ՞ որ դա էլպես չենք գնալու։ Ուղղակի ինչպես պայմանավորվեցինք, մենք աշխատենք այս սցենարների վրա։ Շատ քշրադատված, ոչ էմոցիոնալ, բայց մյուս կողմից մենք չենք вахենա։ Մենք չենք вахենա, մենք չենք ընկրկի։ Սա ճիշտ ասված է, այл տեղ չկա նույնիսկ вахենալու։ Չնայած երբ էլ տեղը լինում է եւ լինի մենք вахենալու իրավունք չունենք։ Որովհետեւ սա հազարամյա կրվի մի հերթական հանգրվանն է։ Եվ այստեղ Շատ հարցեր պիտի լուծվեն, այո։ Եվ ես ուրախ եմ, որ այս տրամադրության, այս կամքի, այս ընդհացքի այս ուղությամբ Հայաստանի Հանրապետության խորհուրդը միակամ է։ Եվ ողջունում եմ նաև Արտախորհրդարանական քաղաքական ուժերի արտայտած կամքը, ի պաշտանություն Հայաստանի Հանրապետության, ի պաշտանություն Արցախի Հանրապետության եւ ի պաշտանություն իհարկե այոց բանակի ողջունում եմ սփյուրքի բոլոր են կազմակերպություններին եւ անհատներին ովքեր մեծ է հավասար նույն ինտենսիվությամբ աշխատում են այս քտրի թնջուկի լուսման վրա մեզ հաղթել հնարավոր չի մեզ հաղթել հնարավոր չի որ հետեւ հաղթանակը արծախյան հերոսամարտի հաղթանակը որ անցել է ապարտությունների միջով, որ անցել է կորուստների միջով ված որը ի վերջո պսակվել է որպես հաղթանակ, այդ հաղթանակը հոսում է մեր երակներում եւ այդ հաղթանակը նստած է մեր գիտակցության մեջ։ Այդ հաղթանակը մեր ողնաշարն է, այդ հաղթանակը մեր ինքնությունն է։ Ասպատարով մեզ հաղթել հնարավոր չի։ Եվ այսօրվա քննարկումը դա եւս մեկ անգամ ապացուցեց, եւ ես ողջունում եմ Հայաստանի Հանրապետության խորհրդանին, Հայաստանի Հանրապետության խորհրդանի քաղաքական կամքը, հաղթելու կամքը հայ ժողովրդի ազատությունը, իրավունքները եւ երջանկությունը պաշտպանելու կամքը կեցե հայոց մանակը կեցե արցախը կեցե հայաստանը կեցե հաղթանակը որ մենք իրար հետ իրար հետ ամեն օպե ամեն վարքյան սուսի հետ քելքի կերտելու